Ես աշխարհի չեմպիոն դարձել եմ 2004 թվականին, առաջի գոտիս որ հաղթել եմ, IBF գոտին եմ հաղթել 2004 թվականին, հաղթելով կոլումբիացի մարզիկին, որը պարտություն չուներ, ամենալավ մարզիկները չեն ուզում մենամարտեն, աշխարհի չեմպիոնները հարաժարվում էին, մինչև 9 տարեկանս, 9 ու կես երևի, միջինները, և պահ պատահեց, երբ որ վերադարձա ամուսնամարտի դալիչ, մարզիչը ասավ, «Բա շոր է դուրա»։ Ասի դե շուրս է պրանսկան մարդի դալիչ մա։ Քանի որ ես ինքս անցել եմ այդ ճանապարհը, ես գիտեմ երեխաներին ոնց պետք է առաջ տանեմ, դա մենակ ուժով չէ, որ ուժեղես գնաս դու ասես ուժեղեմ ու գնաս պայքարես ու կրես։ Դարձել եմ 3 քաշային կարգերում աշխարհի չեմպիոն, հաղթել եմ 9-ատ աշխարհի գոտի, բարձրացել եմ ևս 1 քաշային կարգ, 4 քաշային կարգում ես դարձել եմ աշխարհի համար 1-ը,